Հանկարծամահ է եղել Ժորա Խաչիկի Ադամյանը, ծնված 1955 թվականին Նինոծմինդայի շրջանի Գանձա գյուղում։ Երկար տարիներ ապրել է Գանձայում, հետագայում ընտանիքով բնակություն հաստատել Հայաստանում, Էջմիածին քաղաքում։ Ժորա Ադամյանը մշտապես հայտնի է եղել իր բարեկամների և շրջապատի հանդեպ ցուցաբերած անկեղծ հոգատարությամբ ու մարդասիրությամբ, ինչի համար էլ վայելում էր բոլորի սերն ու հարգանքը։ Հոգեհանգստի արարողությունը տեղի կունենա մայիսի 14-ին Էջմիածին քաղաքի Եդեմ Սգո սրահում։ Հուղարկավորությունը տեղի կունենա մայիսի 15-ին Եդեմ Սգո սրահում։ Ընտանիքի անդամները, հարազատները, բարեկամները խոր ցավ են ապրում Ժորայի անժամանակ մահվան կապակցությամբ։